անկախ Հայաստանում եմ ծնվել, այդ նույն ճանապարով երկար տարիներ գնացել եկել եմ, բազմաթիվ անգամներ, ես Կապանում եմ ծնվել, մեծացել։ Առաջին անգամ այդ տեղանվան անունը լսել եմ այն պահին կամ տեսել եմ, երբ ադրբեջանցիներն այնտեղ ցուցակ են տեղադրել։ Այսինքն եւ իմ գիտակցության մեջ, եւ իմ անցած այս կարճ ճանապարհին կյանքի, ես գիտեմ, որն է եղել հայկական շահը։ Եվ երբ մենք այդ տարածքները մեր անվտանգության, մենք կարողանում ենք անվտանգություն իրականացնել այդ ճանապարհի վրա, դա մեզ համար կենսական նշանակություն ուներ։ Երբ դուք ասեք բանավոր, ես որքանով հասկանում եմ, ոչ մի գրավոր փաստաթուղթ դուք մինչև այսօր չեք ներկայացրել, ասում եք այդ ճանապարհների վերահսկողությունը բանավոր է հանդվել նաև ադրբեջանական վերահսկողության ներքո։ Այսինքն բանավոր փոխհմբռմամբ է եղել։ Հիմա տեսեք, երկու օր շարունակ այդ նույն ճանապարհը փակ է եղել, և երեք գյուղեր մնացել են շրջափակման մեջ։ Մենք ունենք երաշխի, որ հերթական անգամ նրան չենք փակելու այդ ճանապարհը, և մարդիկ չեն մնալ շրջափակման մեջ։ Կամ երաշխի ունենք այն մարդկանց համար, ովքեր այդ ճանապարհը ամեն օր հատում են և ստիպված են կանգնել զինված ադրբեջանցիների կողքին։ Ես խոսում եմ նրա մասին, որ ֆիզիկական անվտանգություն ապահովելու մենք այսօր խնդիր ունենք այդ գյուղերում այդ ճանապարհը հատող մարդկանց համար։ Ուրեմն նախ ես չեմ ասել, որ մենք բանավոր պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Ես ասել եմ այս ամբիոնից, որ ես հայտարարել եմ երրակողմ հայտարարություն ստորագրելու մեր, այսինքն որ նախապատրաստվում է երրակողմ հայտարարություն, եւ հետո հարց եմ տվել, ստորագրվեց այդ երրակողմ հայտարարությունը, թե ոչ, եւ պատասխանել եմ ոչ, բայց ես չեմ ասել, որ եղելա բանավոր պայմանավորվածություն։ Երկրորդը, մեր գյուղերը շրջափակման մեջ չեն հայտնվել, եւ մեր գյուղերը շրջափակման մեջ չեն հայտնվելու։ Կան արդյոք ռիսկեր։ Այո, կան ռիսկեր, եւ Հայաստանի կառավարությունը այդ ռիսկերը կառավարելու համար ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ միջոցները։ Իսկ այն, որ դուք ասում եք, ես հենց այդ պրոբլեմի մասին եմ ասում, երբ որ Հայաստանի կառավարությունը ձեզ գալիս է ասում է Սանասար, իսկ գնում է Վիեննաներում բանակցելու ասում է Բաղդասար, այ այդ է պրոբլեմը, շնորհակալ եմ։